Բայց իմացաք, պարզվեց, որ Արցախի համար ամենաշատ բան արել է Նիկոլ Փաշինյանը և նրա իշխանությունը։ Ղարաբաղ են լացում։ Ոչ մեկ, ոչ մեկ մեր չափ ոչինչ չի արել Ղարաբաղի համար։ Ոչ մեկ։ Սկսած ֆինանսականից, ինչը երևում է բյուջետային թվերով, սկսած մնացածից, ինքը ինչը չի երևում ու չի էլ երևալու երբեք։ Արել է, արել է, ինչ փող ուզել է, տվել են, ինչ զենք ուզել է, տվել են, բայց Արցախը դարձել է Ադրբեջան։ Հետաքրքիր է, հիմա նա ասում է, որ 8 միլիարդի պարտք ենք վերցրել, որպեսզի զենք առնենք։ Այսինքն ամեն ինչ դրել ենք կրկին Հայաստանի համար։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ։ Չենք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել, ինչի, որովհետև շատ ա պետք եղել ու միանգամից։ Ինչ նա անում է, անում է Հայաստանի համար, ինչ փող կա, դնում են Հայաստանի համար։ Եվ այստեղ հարց է առաջանում, գուցե Հայաստանն էլ արժանանա Արցախի ճակատագրին։ Ինչ լավ բան ասես արել է Նիկոլ Փաշինյանը Արցախի համար, Արցախը դարձել է Ադրբեջան։ Հերթը Հայաստանինն է։